Այսպես հանրային մեղադրում ներկայացնում եմ մեր քրոշակի քրոշում, պատճի վերաբերյալ։ Հայաստան ցուցակրական օրենսգրքի 2-րդ հոդվածով սահմանված է հիմնական օրենսգրքի օրենսդրության խնդիրները, այն է ապահովել օրենքով նախատեսված շահերի պաշտպանությունը, հանցավոր ոտնդակությունից հանցագործների կանխումը, հանցանք կատարած անձի պատասխանատվության արդարացիությունը, հասարակությունում հանցանք կատարած անձի վերահիմնումը, վերասոցիալականությունը։ Քրական օրենսգրքի 7-րդ հոդվածով ամրագրված է արդարության և պատասխանատվության հավատակարանը, որի համաձայն հանցանք կատարած անձին քրեական պատասխանատվության պատժի կամ քրեայիրավական ներդրողության այլ միջոցների ենթարկելը կամ քրեական պատասխանատվությունից կամ պատժից ազատելը պետք է լինի արդարացի, ապահովելով ինչպես կիրառվող օրենսդրության, այնպես էլ պետական հակազդեցության համաչափությունը կատարած հանցանքին դա կատարելու հանգամանքներին, ինչպես նաև հանցանքի հանձնաբերությանը։ Քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածով սահմանված է պատիժ նշանակելու ընդհանուր սկզբունքները, որի համաձայն հանցագործության համար մեղավոր ճանաչված անձի նկատմամբ նշանակում է արդարացի պատիժ, որը որոշում է սույն օրենսգրքի հատուկ մասի համապատասխան օրենսդրի սանկցիայի սահմանները, հաշվի առնելով օրենսգրքի ընդհանուր մասի դրույթները։ Երկրորդ պասով նախատեսված է, որ պատժի տեսակ և չափը որոշում են հանցագործության պատճառված վնասի դրույթով, չափով, հանցագործության եղանակով, տեղով, ժամանակով, հանցագործության շարժառիթներով և նպատակներով, դիտավորության կամ ազգուշության տեսակով, պատասխանատվությունը և պատիժը մեղմացնող ու ծառաստող հանգամանքներով, ինչպես նաև նշանակող պատժի, հանցավորի վերասոցիալականացման և իրավահպատակ արգելեցի ձևավորման գործընթացի ու նրա ընտանիքի կենսապարտաների վրա ազդեցության։ Ազատությունից ձեռքերով հետ կապված պատիժ կարող է նշանակվել, եթե դատարանը հիմնավորի, որ առավել մեղ պատժատեսակը չի կարող ապահովել պատժի նպատակները։ Անդրադառնալով մեղադրումներից յուրաքանչյուրի նկատմամբ նշանակվելիք պատժի տեսակի և այն կրելու հարցին, անհրաժեշտ է համարում փաստել հետևյալը։ Պատժի տեսակների միջև ճիշտ ընտրություն կատարելու և արագի բնույթն ու հանրային վտանգավորության աստիճանը գնահատելու հարցին նշանակել դատարանն անդրադարձել է մանդատյանի գործող որոշման մեջ, իրավական դիրքորոշում հայտնելով այն մասին, որ այն ընտրանքային սանկցիաների միջև ընտրություն կատարելիս պատժի արդարացիության սկզբունքի ապահովման հիմնական երաշխիքը դատարանների կողմից յուրաքանչյուր գործիքներության ժամանակ այնպիսի հանգամանքների բացահայտումն է, որոնք ազդել են անձի կողմից կատարված արարքի հանրային վտանգավորության բնույթի և աստիճանի վրա։ Արարքի հանրային վտանգավորության բնույթը հանցագործության որակական կողմն է, այն որոշում է ներքի ձևի և տեսակի հանցագործության նպատակի և շարժառիթի, ինչպես նաև քրեական օրենսդրության պահպանող հասարակական հարաբերության, հանցագործի կատարման պահին ունեցած նշանակության վերաբերյալ փաստական տվյալների ամբողջությամբ։ Արարքի հանրային վտանգավորության աստիճանի որոշման ժամանակ դատարանը պետք է բացահայտի կատարված հանցագործության պատճառված վնասի չափը, հանցագործության կատարման եղանակը, վայրը, իրադրությունը, հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, դրա շարունակականությունն ու անդադրությունը, կատարված հանցագործությունների դեպարների քանակը, ինչպես նաև հանրության ընկալումն ու վերաբերմունքը։ Քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործությունը դասում է միջին ծառայության հանցագործությունների շարքի, եթե իր թիվս այնի քրեական պատասխանատվություն է նախատեսում հավաքին մասնակցելու նպատակով նյութապես շարունակելու համար։ Նշված հոդվածով որպես պատիժ նախատեսված է տուգա, հաստապատիկից երեսնապատիկի չափով, հանրային աշխատանքներ, 100-ից 200 ժամ տևողության, որոշակի պաշտոնեն զբաղեցնելու կամ որոշակի գործունեության զբաղվելու իրավունքից զրկում 2-ից 5 տարի ժամկետով, ազատության սահմանափակում 1-ից 3 տարի ժամկետով, կարճաժամկետ ազատազրկում 1-ից 2 ամիս ժամկետով, ինչպես նաև ազատազրկում առավելագույնը 3 տարի ժամկետով։ Այս առումով հարուստ սանկցիա է, բացառությամբ կարգավորման ու մարտական պահելու մնացած բոլոր հիմնական պատիժները ներառված են սանկցիա։ Հանցագործության օբյեկտը սահմանադրական իրավունքների և ազատությունների դեմ ուղղված հասարակական հարաբերություններ։ Հաշվի առնելով մեղադրյալներ Ավետիք Չալաբյանի և Էմմա Սարգսյանի կատարած հանցագործության բնույթը, հանրության համար վտանգավորության աստիճանը, հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, նրանց արարքի սոցիալական հետևանքները և այդ որոշում պետության քրեական կառավարությունը, դրանք համադրելով նրանց անձը բնութագրող տվյալների հետ գտնում են, որ մեղադրյալներից յուրաքանչյուրի համար միջոցով պատիժը և դրա չափը համաչափ է կատարված արարքին, արդարացի, ինչպես նաև անհրաժեշտ է բավարարել սոցիալական արդարությունը վերականգնելու, մեղադրյալներին հասարակությունը վերաինտեգրում ու վերասոցիալացումն ապահովելու,
ուղղելու եւ նրանց կողմից նոր հարցակի կատարումը կանխելու համար։ Հայաստանը քրեական ազգի 78% սահմանված, Էմմա Ղարաբաղյան Էմմա Սարգսյանի պատասխանատվությունը եւ պատիժը վերաբերող հանգամանքը, պատիժ նշանակելու պահին նրա խնդրի տակ անչափահասի արկայությունը։ Հանցագործության այլ մասնակցին բացահայտելուն ոչով ապացույց ձեռք բերելուն աջակցել է։ Իսկ Ղարաբաղյան Չալաբյանի պատասխանատվությունը եւ պատիժը վերաբերող հանգամանքը, պատիժ նշանակելու պահին նրա խնդրի տակ 3 անչափահաս երեխաների, որոնցից մեկը նաեւ աշխատում է արկայությունը։ Մեղադրյալները Ավետիք Չալաբյանի եւ Էմմա Սարգսյանի պատասխանատվությունը եւ պատիժը ծառայող հանգամանքը հանցանքը խմբի կազմում կամ որ նույնն է գլխում ազած կողմից կատարել։ Էմմա Սարգսյանը միայնակ վայրը անչափահաս դստեր միակ խմբում ընկերակրող։ Նշանակված պատիժը մեղադրյալների կողմից կրելու նպատակահարմարության հարցը քննարկելիս պետք է հաշվի առնել, ինչպես խախտող հասարակական հարաբերության նույնը կարևորություն, այնպես էլ առաքի հանրապետական աշխարհի վրա ազդող այնպիսի հանգամանքներ, ինչպիսիքն են Մեղադրյալի հոգեբանական վերաբերմունքն իր կատարած առաքի եւ դրա հետեւանքների նկատմամբ անձնագործության հանգամանքները շարժվել թե եղանակը բնույթ է եղել։ Նշանակվելիք պատիժը Մեղադրյալի կողմից կրելու խոչընդոտող հանգամանքներն առկա չեն, նրանք ուստի նրանք պետք է գրեն իրենց նկատմամբ նշանակվելիք պատիժը։ Էմմա Սարգսյանը, ինչպես ասում են, նախագծման ընթացքում ընդունել է կատարած ծառայակի պաշտական հանգամանքները, տվել խոստովանական ցուցմունքներ, աջակցել առնաչար քննության կատարմանը, ինչը համատեղելով քննության ընթացքում ձեռք բերված մյուս պաշտական տվյալների հետ։ Գտնում եմ, որ Էմմա Սարգսյանի և նրա կատարած ծառայակի հանգամանքությունը նվազեցնող լուրջ գործոններ է սրանք, և որպես հանրային նկատառող գտնում եմ, որ Էմմա Սարգսյանի նկատմամբ Հայաստանության քրեական ազգի 236/2060 նախատեսված բաժնետեսակից նվազ խիստը նշանակելով հնարավոր է հասնել բաժնի նպատակներին։ Անհրաժեշտ եւ բավարար է Էմմա Սարգսյանի հասարակություն վերահսկողական կառավարելու եւ վերա ինտեգրելու, ինչպես նաեւ նրա կողմից հասարակի կատարումը փոխելու։ Ուստի գտնում եմ, որ Էմմա Սարգսյանի նկատմամբ պատիժ պետք է նշանակել զուգակցի ձեռով։ Մեղադրյալ Ավետիք Չալաբյանը ոչ միայն չի օգնել իր կողմից կատարած հանցավոր առաքումը, այլ քննության ընթացքում եւ դատարանում պաշտպանություն իրեն ներող պատճառաբանությունները խեղաթյուրել է դեպի հանգամանքները, նպատակ հետապնդելով խուսափել քրեական պատասխանատվությունը, իշխել քննության ուղղությունը եւ արդեն իրականացնող մարմինի հնարավորություն չտարածելու օբյեկտիվ իրականություն ու հավաքել բավարար ապացույցների համաձայնությունը։ Վերանշանակի խոսում օրինակ է նաեւ այն, որ Չալաբյանը նստեցավ խուսափողական ցուցմունքներ տվել, թե իբր Էմմա Սարգսյանին ասել է, որ Ալիանին Ալիանին իսկապես ընդունակ խնդրել է կազմակերպել ուսանողության կողմից այդ թռուցիկների և բրոշյուրաների բաժանելուն, որի համար է որպես վարձատրություն առաջարկել երկու ժամյա աշխատանքի համար 1000 դրամ։ Այնինչի պաշտպանություն մեղադրել Չալաբյանի բերված փաստարկները, ստուգման են ենթարկվել քրեական վարորդին նախագահության ընթացքում և դատարանում, ու հերքվել իրականացված համակողմանի և առաջարկ քննության ձեռք բերված ապացույցների բավարար համակցության։ Ավետիք Չալաբյանի կողմից դրսևորված վարկագիծը, որը չի վերաբերվում մեղքը չընդունելուն, քանի որ այն չի կարող վնասդարան մեկնաբանել, խոսում է նրա հոգեբանական վերաբերմունքի մասին իր կողմից կատարած հանցանքի նկատմամբ, ինչը համատեղելով քննության ընթացքում ձեռք բերված մյուս փաստական տվյալների հետ, գտնում են, որ Ավետիք Չալաբյանի և նրա կատարած հանցանքի համարի վտանգավորությունը բարձրացող լուրջ գործոններ ունեն։ Ինչպես արդեն նշեցի, առաքի համարի վտանգավորության աշխարհի որոշման ժամանակ պետք է հաշվի առնել հանցագործության կատարման եղանակը, վայրը, իրադրությունը, որի ժամանակ կատարվում է այդ հանցանքը, հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, հանրության նկատմամբ ու վերաբերմունք այդ առաքի նկատմամբ և այլ իրական գործոններ, որոնց էլ հիշում եք 2022 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, հատկապես այդ օրերին Երևան քաղաքում տիրող փողոցների փակումը, դասատուների և գործադուների կոչերը, երթևեկության կարգավորումը և այլն, ու այդ իրադրություններով նյութապես շահագրգռելու եղանակով շուրջ 2000 ուսանողի ընդ որոնց կամքով, քանի որ այստեղ առկա է այլ ուսանողության վրա հնարավոր ազդեցության մեծակներով ոչված անձին նյութապես շահագրգռելու եղանակով նրա ազդեցությունը այդ ուսանողության վրա օգտագործելու միջոց։ Այդ 2000 ուսանողներին իրենց կամքին հաշվի չառնելու, ուսումից կտրելու, ներքաղաքական, սեփական պահանջմունքերը բավարարելու մղումն է, այլ ավելի է բարձրացնում Մեղադրյալ Չալաբյանի և նրա կատարած հանցանքի հանրային վտանգավորությունը և հանգեցնում հանրության բացասական նկատմամբ ու վերաբերմունքին այդ առաքի նկատմամբ։
Վերինը կարագրվածի հիմնոլորը դրտում են տրավետի չալաբյանի, հասարակությունում վերասոցիալական ասնելու և վերաինտեգրելու, ինչպես նաև նրա կողմից ցանցակի կատարումը փախելու համար. Հայաստանի քաղաքական ազգի 236-րդ հոդվածի 2-րդ մասի սանկցիան նախատեսված նվազքից պատժատեսակներից, տուգանքը, հանրային աշխատանքները և որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեության զբաղելու իրանքից ձեռքումը չի կարող ապահովել պաշտոնը պատակները։ Իսկ արժաժամկետ ազատազրկումն ազատազրկումը առաջինական միջոցառության անձանց կատարած անձի համար հոդվածի սանկցիան նախատեսված 100 տարեկանական պատժատեսակների արկայության պայմաններում հանդիսանում են խիստ պատիժներ, ուստի գտնում են, որ տվյալ իրադրությունը պատիժի նպատակներին հնարավոր է հասնել Մեղալյա Չալավյանի նկատմամբ ազատության սահմանափակում պատժատեսակի նշանակմամբ, ընդ որում նշանակելու պատիժը ևս նախասպանյան Մեղալյա Չալավյանի կողմից խրելու խոշնդոտող հանգամանքներ առկայության, ուստի նա պետք է կրիայի։ Դերոբյանի հիման վրա միշնորդում է, հեմա Գևորգի Սարգսյանի ներողոր ճանաչեր քրիական ուզգիրկի 236-որդված երկրորդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ և որպես պատիժ նշանակել ուզանց նրա ամսական եկամտի 15-ապատիկի չափով, իսկ եկամտի բացակայության կամ դրա չափը պարզելանության դեպքում հանցանք կատարելու պայման ազգային աշխատավարձի 15-ապատիկի չափով։ Քիչ առաջ ներկայացրեց Սեմա Սարգսյանի վերջին տարեկան եկամտի մասին թերեկանքը, կասվում դատարանի համար ոչ նշանակված պատժի մեջ հաշվարկել Սեմա Սարգսյանի 1 օր համազգության ներկրելը, նշանակել է երկուրակից լրոն նշանակված պատիժը համաչափորեն ներկացնել։ Սեմա Սարգսյանի նկատմամբ կերած բացակայության գլխավոր միջոցում չդատարջին նկատմամբ մտնել տողունը ապահովել։ Ավետիք Մկրտչյանը Չալաբյանի ներառում ճանաչել Հայաստանի քաղաքական ազգի 236-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ և որպես պատիժ նշանակել ազատության սահմանափակումը 2 տարի 6 ամիս ժամանակով։ Դրական դատարության ազգերքի 78-րդ հոդվածի 3-րդ մասով սահմանված կարգով նշանակված պատժին հաշվարկել Ավետիք Չալաբյանի փաստացի անազատության մեջ գտնվելու 2023 թվականի մայիսի 12-ից մինչև հուլիսի 27-ը և օգոստոսի 3-ից մինչև օգոստոսի 31-ը, ընդհանուր 3 ամիս 12 օր ժամկետը, փաստացի անազատության մեջ գտնվելու 1 օրը հաշվելով ազատության սահմանափակման ձևով նշանակված տաժի 2-ը, ընդհանուր 6 ամիս 26 օր, և Ավետիք Չալաբյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատության սահմանափակում 1 տարի 11 ամիս 4 օր ժամկետը։ Պատիժը կրելու սկիզբը հաշվել այն փաստացի կրելու օրվանից։ Մեղադել Ավետիք Չալաբյանի նկատմամբ ազատության սահմանափակում նշանակելով արգելել նրան կազմակերպել և մասնակցել հավաքներ, հանրային միջոցառումներ և առանց դատապարտելի նկատմամբ վերահսկողություն իրականացնել իրավասումանի համաձայնության փոխել բնակության կառավարման։ Ավետիք Չալաբյանի նկատմամբ իրավասպահական միջոցի ևս բնակվող միջոցառումներ։